Պարոն Մարգարյան, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք Չէ։ այս զրույցի։ 3 ապրիլի 24-ն էր Հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման օրը, 111 տարվա վաղեմիությամբ հիշողություն, պատմություն, որը մենք որևէ կերպ իրավունք չունենք մոռանալու, չնայած նրան, որ այսօրվա իշխանությունները մեզ փորձում են համոզել, որ իրականում պետք է մոռացվի, պատմական իրողությունները պետք է մոռացվեն, դրա փոխարեն բերել են իրական Հայաստան եւ իրական Հայաստանի պատմություն։ Ես կուզեմ անդրադառնալ երեկվա օրվան եւ նաեւ առաջին օրը ամենամյա ջահերով երթներ, Թուրքիայի դրոշը վառվեց, բնականաբար այստեղ անպակաս պետք է լիներ նաեւ Ադրբեջանի ԱԳՆ-ի կողմից այդ վայնասունը եւ անմիջապես շտապեց Նիկոլ Փաշինյանն էլ արձագանքել այդ իրողությանը, խնդրեմ մեծ մասով ձեր տեսակետը։ Շնորհակալ, գիտեք, երկար ջանք ա գործադրվել վերջին տարիների ընթացքում, որպեսզի գնալով փորձ կատարի ինչ-որ փոփոխություններ մտցնել թե արարողությունների մեջ, թե մոտեցումների մեջ, որ գոյություն ունի հայոց ցեղասպանության կապակցությամբ, նաև այդ ձևով, որ ոգեկոչվում է հիմնականում փոխել կամ մի կերպ այսպես ասած, ձևը փոխել կամ տեսակը փոխել, բայց տեսնում ենք գոնե այս հարցում Նիկոլ Փաշինյանի գործադրած բոլոր ջանքերը ձախողել են եւ յուրաքանչյուր տարի մենք տեսնում ենք նույն թափով, նույն ոգևորությամբ նույն հավատքով եւ գաղափարով մոտեցումներով ժողովուրդը մասնակցում է այդ միջոցառումներին եւ ընդհանրապես իրենց տարբեր քայլերը, որոնք փորձում են ձեռնարկներ խափանել, ոչ թե արդյունք չի տալիս։ Օրինակի համար, օրինակ եմ ասում, երեք բոլորս էլ կարծեմ լուրերի մեջ կարողացան, չգիտեմ ճիշտ է թե ոչ, որ օրինակ մեկը հակառակ ամբողջ օրն էր եթեր տալիս, երեք որոշել էր կես օրով եթեր տալ կամ օրինակի համար վեհապարի աղոթքի ժամանակ ձայնը կտրել էին կամ հետո եթե ցույցեմ դրանք ցեղասպանության ինստիտուտում տեղադրվել է կայքի մեջ, հետո մարդկանց հեռացրեցին այդ կապակցությամբ։ Գիտեք, սրանք բոլորը ջանքեր են իշխանությունների կողմից, որոնք փորձ են կատարում ինչ-որ կերպ փոխել մոտեցումներ այոց ցեղասպանության փաստի կապակցությամբ։ Ամեն դեպքում իրենք էլ շատ լավ գիտեն, որ դա հերքել չեն կարող, հիշողություններից հանել չեն կարող։ Նվազագույն բանը, որ իրանք հիմա փորձում են կատարել, դա է, որ դրա ոգեկոչման ձևը կամ իմաստը փորձում են փոխել, բայց տեսնում ենք, որ նույնը շարունակվում է եւ այն ինչ որ ասենք Հայաստանում է տեղի ունենում, Սփյուռքում բարեբախտաբար նույն թափով մեկ միջոցառումներ, որ կազմակերպում են կամ ձեռնարկներ, որ տեղի են ունենում, ապացուցում է, որ այդ ջանքերը, որոնք գործադրվում են իշխանությունների կողմից, բարեբախտաբար ոչ արդյունք չեն տալիս, գոնե այս պարագայում կարելի է հստակ ասել, որ Նիկոլ Փաշինյանի բոլոր փորձերը եւ աշխարհերը ձախողել են։ Օրինակի համար հենց դրոշ վարելու կապակցությամբ հիշում եք արդեն քանի տարի է ինչ լուրջ խնդիրներ են առաջացնում, փորձում են հետո այդպես դա ներկայացնել որպես սպառնալիք, որպես Հայաստանի անվտանգությանը ներկայացված սպառնալիք, անիմաստ քայլ, քննադատել այդ քայլը, բայց տեսնում ենք ամեն տարի դա շարունակվում է եւ միակ մեկը որ բողոքում է այդ ամեն ինչից միայն Նիկոլ Փաշինյանը եւ ԿՊԱ-ականներն են, այլապես մենք տեսնում ենք ժողովուրդը դա դրական է ընդունում, որովհետեւ ամեն դեպքում դա մեր հիշողության հետ կապված ինչ որ փաստ է, երևույթ է եւ դա բողոքի, ինչպես նախագահ Քոչարյանն ասեց, բողոքի արտահայտման ձև է։ Հիմա պայմանատեք մոտեցումները, որ ցուցաբերեցին Նիկոլինը եւ ասենք օրինակ նախագահ Քոչարյանինը կամ մյուսներինը երեք, օրինակ համար որ դրոշը վարվում է Ադրբեջանի կամ Թուրքիայի կողմից լուրջ հարցեր են դրվում այդ կապակցությամբ, րոպեներ կամ ժամեր ցանցած Նիկոլ Փաշինյանը այդպես ասած բողոքում է կամ դեմ են գնում կամ ԿՊԱ-ականներ սկսում են վայնասուն բարձրացնել եւ փորձում են այդպես ասած քայլը դատապարտել, ասել, որ սխալ քայլ է եղել, բայց հետո փոխարենը նախագահ Քոչարյանի օրինակ մոտեցումն է, որ դատապարտելով ոչ թե դատապարտելով, հասելով որ ամեն դեպքում դրոշի բարելունի կողմի, բայց դա ամեն դեպքում ընդունված բողոքի արտահայտման ձևերից է եւ ինչեւ այն ժամանակ երբ մենք ունենք բողոք պահանջատիրություն, ամեն դեպքում պահանջատիրության այդ ձևը մնում է մեր կիրառած ձևերից մեկը եւ այդ Թուրքիայի դրոշը վառվելու եւ այդտեղ որոշե սպառնալիքի խնդիր չի կարելի տեսնել։ Ամեն դեպքում սա ոսպեմ ցեղասպանության հարցերին իրողություններից է, որ բարեբախտաբար այս մարդիկ չկարողացան այսքան տարիների ընթացքում իհարկե եկեղեցու կողքին, որպեսզի կարողանան դրա հանդեպ ժողովրդի մոտեցումները փոխեն, ինչպես եկեղեցին, ցեղասպանությունն էլ դա մնում է մինչև այս պահը Հայաստանը եւ Սփյուռքը միավորող կարևոր գործոններից մեկը, ինչպես տարիների ընթացքում դա եղել այդ միջոցառումները, որոնք կազմակերպվել են թե Հայաստանում, թե Սփյուռքում նույն օրը, նույն մասշտաբներով, մի ինչ-որ ձևով Հայաստան-Սփյուռք միասնության այդպես խորհրդանիշն են եղել հիմա նախկինում Արցախն էլ կար դժբախտաբար ժամանակավորապես հիմա այդ երամիասնությունը խախտված է, Հայաստանը եւ Սփյուռքը կան, բայց այդ միասնության շարունակվելը խոսում այն մասին, որ այդ կապակցությամբ իշխանությունների ջանքերը արդյունք չեն տվել եւ շարունակում է մնալ ցեղասպանության գաղափարը կամ այդ դատապարտման միջազգային ճանաչման գաղափարը որպես հայ ժողովրդին
միավորող, ոգի տվող, ոգեշնչող կարևոր գործոններից մեկը։ Տեսեք, երեք նաև նախագահ Քոչարյանը այսպեսի շեշտադրում արեց, ասում է, եթե մի հրեա պաշտոնյա ասի եկեք հոլոկոստի էջը թերթենք, այդ վայրկյանին նա կդառնա ըստ էության քաղաքական դիակ։ Եվ մենք այսօր իրողությանն ենք նրա, որ մեզ ստիպում են, համոզում են մոռացության մատնել այն ցեղասպանությունը, որը եղել է 15 թվականին, եւ ինչու ոչ նաև 44-օրյա պատերազմում էլ կարող ենք ասել, որ եւ հետո Արցախի հայաթափումը դա եւս ցեղասպանության նարատիվներով իրողություն էր։ Խնդրեմ։ Շատ հստակ է կարծում եմ ասածը, ոչ միայն հիմա հрьяաների դեպքում, ցանկացած ինքը իրեն իր պատմությունը հարգող ցանկացած ժողովուրդ այդպիսին է, այսինքն ժողովուրդը, որ ունի հիշողություն եւ իր պատմության, այդպես ասած, էջերը չգիտի ինչպես հարգել, դատապարտված է ոչնչացման, դատապարտված է կորցնելու իր ամեն ինչը, իր արժանապատվությունը, իր հողերը, իր հայրենիքը, ցավոք սրտի այն ինչ որ մենք վերջին մի քանի տարիների ընթացքում, չեմ ուզում ասել հայտնվել ենք այդ իրավիճակի մեջ, բայց այդ ուղղությամբ դժբախտաբար Նիկոլ Փաշինյանը փորձում է մեզ տանել։ Կարծում եմ շատ հստակ է, այո, եթե դու ցանկանում ես ունենալ հայրենիք, արժանապատվություն, պարտավոր ես հարգել իշխողություն, ինչպես ասենք հрья ժողովրդի դեպքում, որից է մեկը իրավունք ունի կամ թույլատրված չի, ասենք հոլոկոստի փաստը մերժել կամ այդ քայլերը, որոնք իրականացվում են այդ տարելիցին այդ հոլոկոստինը դրանց դեմ գնալ, փորձել հակառակն ասել, անմիջապես այ ինչպես դուք ասացիք, հայտնվի պատմության թանգարանում։ Հիմա մեր դեպքում էլ հույսով ենք, որ առաջիկա ընտրությունների ժամանակ նույնը տեղի կունենա, այսինքն այդ ամբողջ ջանքը, որ այս մարդիկ իրականացրել են վերջին տարիների ընթացքում, այս փաստը մոռացության տալու համար կամ մոտեցումները փոխելու համար, իրենց ժողովրդի պատասխանը կստանան ժողովրդից հաջորդ ընտրությունների ժամանակ եւ կապացուցվի, որ ժողովուրդը իսկապես այնպես չի մտածում, ինչպես Նիկոլն է մտածում, սա Նիկոլի հիմար եւ հիվանդ մտքերն է։ Հիմա երեկվա ուղերձին հավանաբար առիթ կլինի նաեւ անդրադառնալ, որտեղ այդտեղ չափազանց նաեւ վտանգավոր դրույթներ կար գալիս, այնքան միշտ որ բան ապացուցելու համար այնպիսի հայտարարություններ է կատարում իր այդ ուղերձների մեջ, որ հետո նոր սպառնալիքների եւ վտանգների դուռ է բացում։ Հիմա նախագահ Քոչարյանը միայն այդ պարագան ասաց հрьяաների դեպքում, հիմա այդ հայտարարությունները, որ Նիկոլն է անում Հայաստանի կապակցությամբ, այսինքն բնակավայրի կապակցությամբ ինչքան տեղ ունենք, իսկ մոռանանք մեր հայրենիք ուրիշ բանը, հիմա դրանք էլ պիտի բերել ավելացնել այդ ամեն ինչի վրա, որը կատում ցանկացած պետության ղեկավար իրեն չպետք է թույլ տա նման հայտարարություններ կատարել, եւ եթե կատարում է, այլևս կատում արժանավորություն չունի զբաղեցնելու երկրի ղեկավարի պաշտոնը։ Անդրադառնալով Փաշինյանի ուղերձին, այդ առումով ինչ կարող եք ասել։ Դե համար հետաքրքիր էր, որ քիչ առաջ նույնիսկ փորձեցի մեկ անգամ ընթերցել թարվածներ իշխողությունը, դե այդ փաստը հերքելու կամ փորձելու ժողովրդին համոզել, որ մենք հիմա արդեն պետություն ունենք, միշտ այնպեսի տպավորություն է, որ մենք պետություն չենք ունեցել 30 տարի, պիտի գար ինքը հեղափոխություն աներ, Արցախը հանձներ, մեզ կանգնեցներ այս վիճակի մեջ, ամբողջ աշխարհում մենք դառնայինք պարտված ժողովուրդ, մեր արժանապատվությունը կորցնեինք, որ հետո դառնայինք պետություն։ Միշտ այն պահը, որ մենք պետություն չունենք, ասում եմ կանգնած ենք պետությունը կորցնելու վտանգի դիմաց, դա հենց հիմա է։ Մենք ամբողջ 30 տարի ունեցել ենք պետություն, քանի որ աշխարհում եղել ենք հարգված, աշխարհի կողմից եղել ենք ճանաչված, ամենտեղ մեզի հարգել են Հայաստան, Սփյուռք։ Ես մի քանի անգամ եմ ձեր եթերից ասել, պիտի ապրես Սփյուռքում, որպեսզի իմ ասացի պետություն ունենալու այդ զգացմունքը, ինչ ենք ասում մենք, ինչա փոխվել մեզ հատկապես 2020 թվականից հետո Սփյուռքում, հետո այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը կարող է հավակնել, որ մենք իսկապես պետություն հիմա ունենք, թե պետություն ունենք մինչև 2020 թվականը եւ նաեւ ունենք Արցախը։ Սփյուռքում ապրելով կարող ես այդ հարցի պատասխանը շատ հստակ տալ։ Կարծում եմ բոլորս այդ պատասխան ունենք, որ ոչ խաղաղությունը հիմա կա, ոչ այդ պետությունը հիմա այդ իմաստով ցավոք սրտի գոյություն է, այն ինչը որ Նիկոլ Փաշինյանը փորձում է հավակնել, որ մենք հիմա այս ամբողջ հիշողությունները մոռանալով, մոտեցումները փոխելով եկել ենք, հասել ենք դա ունենք։ Բայց ավելի վատը այն է, որ ասում եկեք մենք հրաժարվենք մեր պապենական, այսպես ասած, հողեր վերականգնելու գաղափարից կամ պահանջատիրության գաղափարից, դե այնքան մեծ տեղ կա, դատարկ տեղեր կա, 5-ից 10 միլիոն հայերի մենք կարող ենք այստեղ տեղավորենք։ Հիմա եկանք ու 5-ից 10 միլիոն հայերը չվերադարձան, հիմա այդ դատարկ տեղերը, որ պիտի ինքը տեղավորի, հավանաբար պատրաստվում է տեղավորել ադրբեջանցիներով, դասում լիքը տեղեր կա, եկեք բնակվեք այստեղ, ապրեք, շնացնենք, հետո շարունակության ասում դե մեր հարաբերությունները պիտի կարգավորենք, մեր բոլոր հարևանների հետ ճանաչենք նրանք տարածքային ամբողջականությունը։ Կացե մի փոքր հիշողություն ունեցող կամ ուղեղ ունեցող մարդը կարող է նայել թե Ալիևի կատարած հայտարարությունները, թե Նիկոլի կատարած հայտարարությունները, հավանաբար կգային եզրակացության, որ մինչև այս պահը, որ մենք խոսում ենք,
Ադրբեջանը մեր տարածքային ամբողջականությունը չի ճանաչել, այդպես լղոզված ինչ-որ բաներ ասում են, բայց այնպես որ Նիկոլն է հստակ կերպով քառակուսի կիլոմետրերով ճանաչել Ադրբեջանի Հանրապետությունը Արցախը ներառյալ ցավոք սրտի, տեսնենք Ադրբեջանի կողմից այդպիսի հայտարարություններ չկա, որովհետև նրանք շատ լավ են գիտակցում, որ հիմա լավ առիթ են ձեռք բերել իրենց պապենական, այսպես կոչված այդ չունեցած հողերի մասին հավակնություններ կատարել եւ իվան Նիկոլի օրոք դա առիթը ստեղծվել է իրենց համար բնական է որ իրենք քառակուսի կիլոմետրերով մեր տարածքային ամբողջականությունը չեն ճանաչել դա համար այդտեղ է նկատվում իր ուղղեցում մատնանշած այդ կետն էլ նույնպես անիմաստ եւ հիմար բան է թեզրավոր տարածում ամեն դեպքում այդ ամբողջությունն նկատի առնենք անիմաստ եւ անօգուտ փորձ է ժողովրդին համոզելու որ ինքը ճիշտ ուղղությամբ է տանում Հայաստանը Այս կարծում եմ մի քիչ ուղեղ ունեցող գիտակից մարդը ողջախոհ այդ նայի մեր այսօրվա իրավիճակին այն իրավիճակը այն հոգեկան պայմանները որ թե Հայաստանում թե Սփյուռքում ենք ապրում ենք կարծում եմ կարող է շատ արագ հարակացան թե ինչքան անհիմն են եւ սխալ են Նիկոլի կատարած հավակնությունները Տեսեք, ես կուզեմ նաև այս մարդու հայտարարությանը անդրադառնալ երեք ծիծեռնակաբերդում ինչ էր ասում Սասուն Միքայելյանը, բա պետք է հողերը տանք, բայց դրոշ վառելը խաղաղությանը դեմ քայլեր է, սադրանք է, որևէ ասելիք կա նրան։ Չենք չգիտեմ ինչպես կարող Սասունին էլ արձագանքենք այստեղ գիտեք այդ մարդուն հատկապես արձագանքելու բան չունենք Խնդրեմ, շարունակենք։ Շարունակենք։ Ասեք Սասուն Միքայելյանի նման հայտարարության անդրադառնալը կարծում եմ անիմաստ է այդ մարդուն կարծում եմ այն օրվանից որ այսինչ գիտեմ բերեց ամեն ինչը մեր հայմատած ինչ պաստիճանի բարձրացած այդպես հեղափոխությունը կարծում եմ այդ օրվանից պիտի հասկանաս մարդը թապես ուղեղ շունի կամ մտածելու բան ցավանա որ այս մարդիկ այդպես ասած ժամանակի կառույցներ են ստեղծվել Հայաստանի պաշտպանության համար այս մարդիկ եղել են հիմա կամ ղեկավարում են այդ կառույցները ասեցի դրոշ վառելը որից անգամ պահանջատիրության կամ այս պահին գնալ ուրիշի հողերը գրավելու կամ պատերազմի սպառնալիք ներկայացնելու փորձ չի այս մարդիկ փորձում են այդպես ասած Թուրքիայից կամ Ադրբեջանի կողմից ներկայացված պահանջները բավարարելու համար նման հայտարարություններ կատարեն բայց ինչպես քիչ առաջ էլ ասացինք դա պարզապես բողոքի արտահայտման ձև է դու այդպեսով քո բողոքն ես ցույց տալիս արտահայտում դա անկալյալ ձև է աշխարհի բոլոր երկրներում եւ կիրառվում է հիմա այս մարդիկ եթե Թուրքիայի դրոշ վառելուց վատ են զգում, դա իրենց գեների մեջ պետք է գնան որոնեն, տեսնեն ինչու են վատ զգում կամ այդպես ասած անհանգստանում եւ Թուրքիայի դրոշն է վառում։ Թապես մարդիկ եթե հանկարծ ասված վերցեմ, եթե Հայաստանի դրոշը վառեն, մենք պիտի անհանգստանան կամ բողոքեն կամ ասենք դա անթույլատրել եմ։ Եթե Թուրքիային են վառում, այս մարդիկ անհանգստանում են, լավ կան են գնան մի հատ DNA թեստ անցածեն, տեսնեն իսկապես որտեղից է գալիս այդ ամբողջ մտահոգությունը, որ իրենց մոտ ծաղկում է այդ հարցի կապակցությամբ։ Այդուհանդերձ էս ուրացում է այս ամեն ինչը Սասուն Միքայելյանը իրապես միշտ սրա կրողն է եղել եւ հիմա է ուղղակի բացահայտվում։ Բնական է, տեսեք, մարդիկ այդքան արագ չեն փոխվում, այսինքն դժվար թե փոխվեն։ Այս մարդիկ այդպես պատահապաշտ մարդիկ են, ժամանակին հիմա եթե տրենդը դա եղել, պետք է կառնային, դառնային, հեղափոխականներ դառնային, ես չգիտեմ, պայքարողներ այդ դերի մեջ են հանդես եկել, բայց հիմա որտեղ շահը էս մեկողն է, փողը էս մեկողն է, պաշտոնը էս մեկողն է, այդ ամեն ինչը հերքելու մեջ է Նիկոլին կաղնելու կողքինը բնականաբար հիմա սկսում են ես գաղափարները փոխել։ Շատ պարզ է որ այս մարդը հիմա Նիկոլը Չենի վաղ ինքը ոչնչություն է դառնալու իրենց ամբողջ այդ ամեն ինչը որ կարողացել են կուտակել, հեղինակություն իրենց շրջաններում, հարստություն, փող դրանք ամենը առ ոչինչ է դառնալու, որ ներկայացնելու ոչինչ էլ չունեն, ինչ էլ որ եթե ինչ որ մի բան էլ ասենք Արցախի պատերազմի ժամանակ վաստակել էին, դա էլ վերջի տարիների ընթացքում իրենք փոշիացրել են իրենց կատարած այս քայլերի արդյունքում, ոչինչ չունեն, իրենց համար մնում է այն որ կանգնեն Նիկոլի կողքին, փորձեն Նիկոլի այս հայտարարությունները արդարացնող կամ Թուրքիայի դիմաց հանձնվողական այս քաղաքականություն արդարացնող հայտարարություններ կատարել, հույս ունենալով, որ հիմա իրենք կմնան իշխանություն մնալով կպահեն իրենց այդ հեղինակությունը, փողը, պաշտոնները, ունեցվածք ինչ որ ունեն, բայց կրկնեմ, հույս ունեմ, որ այս ամեն ինչը վերջ կգտնի մի քանի ամսից։ Գիտեք, որ այսօր Երևանում քաղաքում նշում են նաև քաղաքացու օրը, այս ամենի հետ կապված ձեր տեսակետը շո առավոտը բացվել է Նիկոլ Փաշինյանը էլի տեսանյութերը հրապարակում մի տեղ էլ այս մարդուն չգիտեմ ինչ է հանգիստ չի տալիս, ասում է, որ քաղաքացու տոնը կմնա կալուգացու բերանի համը կդառնա, թե ինչ նմանատիպ հայտարարություններ։ Խնդրեմ
Եկեք բառացի չանադառնանք այդ մարդու հիվանդանից, կարծում եմ նորմալ վիճակում չի այդ հայտարարությունները կատարում, եթե նայեք իր դեպքի պահվածքի վստահ եմ առավոտյան արթնացել է մի քանի բաժակ կոնսել է, հիմա եկել է կանգնել է լայվ ա մտել եւ այդ ամեն ինչի ազդեցության տակ է նման հայտարարություններ կատարում եւ նորմալ մարդը այդպիսի ոճով, այդպիսի որ երկրի ղեկավար չէ գտի աշխարհ որից երկրի ղեկավար այդ պահվածքով ցուցաբեր ինչ որ Նիկոլնա ցուցաբեր դա նորմալ պահված չի մարդ ունի Եվ ցավալի ամեն դեպքում ես չեմ ուզում բառացի արտահայտել անդրադառնամ դրան, բայց այդ ամբողջ կերպարանք, որ առավոտից ստեղծել է համար ստեղծել, առաջ ես ինչ գիտեմ գնաց այդ իր հայտին բլուզ շորը հակել շապիկը հակեց, իբր թե տպավորություններ գործում որոշորդական շապիկ էր հակել զինվորականի տպավորություններ ուզում գործել, նույն կեղծիքը, որ հեղափոխության ժամանակ ստեղծեց հետո դուխով գլխարկներ դրել, դուխով երկներ դրել։ Հիմա այդ ակյան ունից որ նույնիսկ այդ դուխով երկի հեղինակն էլ հիմա իրենցից հրաժարվել է ընդհանրապես ուրիշ կյանքով ազբաղված կարծում եմ այդ երկն էլ հավանաբար հիմա զղջած լինի որ երկացնի, բայց դե Նիկոլը փորձում է դեռ ժողովրդին թանկ գնով վաճառել այդ երկը դնել փորձել ինչ-որ ոգևորություն ստեղծել։ Այս մարդկանց ամեն ինչը կեղծ է եղել, սկսած այդ հակի շապիկը, որ հակել էր, փորձել էր ժողովրդին խաբել, միջև այդ վիրակապը, որ ձերքին խապել էր, փորձում էր Մոնթեին նմանվել, հետո այդինք Ռոբերտ Աբաջյանի պապիկի, այդպես ասած, նկարը, որ փորձում էին բերել կանգնեցնել, ամեն ինչը, գիտեք, այս մարդկանց նույնիսկ մեկ բան չեք գտնի, որ այս շրջանում սկսած հենց հեղափոխության առաջին օրերից մինչև այս օրը անկեղծ եղած լինի ժողովրդի հետ, ճիշտ եղած լինի, ճիշտ ուղղությամբ եղած լինի, ազնիվ եղած լինեն ժողովրդի հետ, մինչև կանք հասնենք այս վերջին օրերի այդ իրադարձությանը, որ տեղի ունեցավ Աննա Նիկոլ բաժանումը, հետո վերամիավորումը, հետո այդ շոյերը, որ հիմա փորձում են կազմակերպել, երեկվա իրենց պահվածքը, որ ցոցաբերում են։ Գիտեք, այս ամեն ինչը խոսում է մարդկանց կեղծավորության մասին, հիմա չեմ կարծում շատ էլ լուրջ վերցնենք այս մարդու ասածները, իր մանկական այդպես ասած վախերից է գալիս, գիտի որ ինչ ճակատագիր է իրեն հավանաբար քանի ամսից սպասվելու եւ հիմա իր վախերն է փորձում այդպիսի հայտարարություններով այդպես արտահայտում է, բայց ես մի անգամ էլ ասեցի, հիմա էլ ասեցի շատ ուրախ եմ, որ ինքը այդպեսի լայվեր է մտնում նման հայտարարություններ է կատարում եւ ծիծաղով եմ վերաբերվում դրանց, որտեղ վստահ եմ ցանկացած լայվից հետո ինքը որոշակի ինչ-որ լսարան է կոչվում, որտեղ այդ զզվանք, այդ ատելությունը, որ այդ մարդու դեմքից դիմացինի վրա իջնում է, կարծում եմ բավական է, որ հաջորդ ընտրություններին որոշում կայացնի ինչպես պետք է վերաբերվի Նիկոլի հետ, ԿՊԱ-ականների հետ, այս գործող իշխանության հետ։ Այդուհանդերձ, տեսեք, շատ են, չէ՞ ասում, երբ որ մարդու թեկուզ անգամ հարևանի տանը դժբախտություն է լինում, հաջորդ օրը քեֆ ուրախություն անելը, դա ուղղակի բարոյականության սահմաններում չի տեղավորվում։ Իրենք այս ամենով, հա, ուտել, չգիտեմ, շատերն էլ ասում են, հենց գնում է ինչ-որ մի տեղ էր մտնում, անպայման պետքա սանհանգույցով էլ անցնի։ Ուտելը, սանհանգույցը, այս ամեն ինչը իրենց կողմից ինչի դրսևորում է։ Դες գրեհկությունն առաջին հետին ցույց տալիս կամ հիմնականում գրեհկությունն է, բայց հիմա գիտեք, այդ որ այս օրը հատկապես իրենք նշանակեն են որպես քաղաքացու օր եւ նշում են, հիմա այդպես համընկնում է լինում ճիշտ հաջորդ օրն է լինում քաղաքայի հետ սխանում մոտակա շաբաթ օրն են նշում այդ քաղաքացու օրը, այդպես է թե որքան հիշողություն կա, հիմա ճիշտ համընկնելը հաջորդ օրվա, գիտեք, շատ դգեղ է այսինքն տպավորությունը, որ հիմա նույնը Քիչարդ հրյալերին պարագան բերեցիք, հիմա պատկերացիք նման նրանց մոտ օրինակ լինի հոլոկոստի այդպես ասած են գիշատակը նշեն, հետո ամիջապես հաջորդ օրը կերոխում փորձեն կազմակերպել այդպես ասած մի քիչ շատ վատ տպավորություն է, որտեղ մարդիկ դեռ երեկվա հիշողության տակ են ապրում, ապրիլ 24-ի գնալ, հիմա շատերը գուցե 3-ը չեն հասցրել, ցալ այսօր են գնում իրենց հարգանքի турքը մատուցելու, այդ տպավորությունը պիտի պահպանվի իրենց մոտ եւ գիտեք, հիմա փորձում են անմիջապես ապրիլ 24-ից հետո այդ տպավորությունը փոխել, ցավոք սրտի հիմա այդ օրն են բերել դրան նշել, հիմա փողոցով խորոված անել, քեֆ անելով են նշում, պարզապես թքած ունենալու տպավորություն թողնել ամեն ինչի վրա, էլի կարծում եմ իրենց այդ փորձերից մեկն է ջնջել, մոռացության տալ կամ հակակշռի տակ առնել, ստվերի տակ առնել մեր պատմության ամենակարևոր իրադարձություններից մեկը, որ այդպես ասած քիչ առաջ ասացի, որպես միավորող գործոն համարվում։ Հիմա չգիտեմ ամեն դեպքում փողոցում խորոված է ժողովուրդը չեմ կարելի է կկարել որ կգան դուրս կկանեն բայց թե այդ ամեն ինչ ինքը ի վերջում ինչ է շահելու կամ ինչքան կօգնի իշխանության վերարտադրմանը կարծում եմ մի քիչ պիտի սպասենք տեսնենք արդյունքը ինչ է լինելու իրենց համար Եվ առաջիկայում հենց ընտրություններ են ըստ էության երեք հիմնական ընդդիմադիր ուժերը ձևավորված են եւ հստակ է, որ Հայաստանի լինել չլինելու մասին է նաև լինելու այս ընտրությունը։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։
Կերկեն պատկերը, որ մենք հիմա ունենք, վաղուց մոտարապես կարծում արդեն ձևակերպված կար, որ պատկերացումների ոչ որ նման, պես ասած, պատկերով են գնալու ընտրությունների։ Հիմա կարծում եմ պիտի արդեն ընդունենք, որ ընտրությունները փաստ են, մեզ ամենակարևոր բանը սա է, որ ընդունենք ընտրությունները այլևս փաստ են եւ պիտի պատրաստվենք ամեն ուժով ընտրությունների համար։ Ես միշտ էլ ասել եմ, որքան դա անցանկալի տարբերակ է եղել բոլորիս համար, բոլորի ցանկությունը եղել է փողոցով ինչքան շուտ Նիկոլին հեռացնել, բայց դե հասկանալի պատճառներով դա իրականություն չի դարձել ու մենք հասել ենք այս փուլին, այս հանգրվանին, որ հիմա 2 ամսից ընտրություններ են եւ պիտի ամեն գնով անենք ամեն ինչ, որ հունիսի 8-ի առավոտյան Նիկոլ Փաշինյանը այլևս իշխանության չլինի։ Հիմա պիտի կենտրոնացումը բոլորին լինի այդ ուղղությամբ։ Հիմա բարեբախտաբար դաշտը ձևավորված է, այդ 3 գլխավոր ընդդիմադիր ուժերը, որոնք դուք նշեցիք, այդտեղ շատ հստակ են։ Հիմնականում ուժեղ Հայաստանը Սամվել Կարապետյանի գլխավորությամբ, հիմա Վարկավաճ Հայաստանի կողմից առաջարկված առաջարկ Հայաստանի նախաձեռնությունն է Գագիկ Ծառուկյանի եւ Հայաստան Դաշինքը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, որոնք հստակորեն հայտ են ներկայացրել եւ հուսադրիչ է իրենց ներկայությունը հաջորդ ընտրությունների համար։ Հիմա կարելի է ենթադրել այսօր, որ այդ 3 ուժերը ամեն դեպքում ազգային ժողովում լինելու են, բայց վտանգավորը ինչպես նախորդ ընտրությունների դեպքում այսօր էլ նույնպես լուսանցքային այդ ուժերն են, որոնք ամեն դեպքում իրենք էլ գիտեն, որ ձայն չեն բերելու, ձայն չեն կարողանալու հավաքել, շեմը չեն անցնելու եւ շեմը չանցնելով իրենց հավաքած բոլոր ձայները ոչնչանալու է։ Ես կարծում եմ, միշտ ընտրություններ, կարծում եմ դեռ այս մարդիկ ժամանակ կունենան գիտակցելու իրենց վտանգավոր քայլի արդյունքները եւ եթե իսկապես ընդդիմադիր են եւ իրենց իսկապես ձգտում են հեռացնել Նիկոլ Փաշինյանին, պիտի հասկանան, որ գոնե այս փուլում պիտի այդպես մանր-մունր ամբիցիաները, ցանկությունները դնեն կողք եւ փորձեն իրենց ուժերը բերեն ներդնել, որպեսզի հնարավոր լինի, ասենք, հենց այս ձևաչափով, որ գնում ենք ընտրությունների, գնանք եւ շարունակենք եւ հաղթել։ Հիմա ես իմ անձամբ իմ անձնական ցանկությունն է, որպես ասենք Ռոբերտ Քոչարյանի աջակից, Հայաստան Դաշինքի աջակից, որ Հայաստան Դաշինքին տեսնեմ այն դիրքում, որ հավաքի ասենք 50+1-ը, բայց ամեն դեպքում ես էլ իրավիճակ այսօր նկատի առնելով ենթադրում եմ, որ գուցե դա շատ դժվար է, այսինքն դրան հասնելը, ամեն դեպքում որևիցե քաղաքական ուժ ընդդիմադիր դաշտում դժվար եմ տեսնում այս պայմաններում կարող է հավակնել, որ կարող է ունենա 50+1։ Պիտի ձգտի դրան հասնելու անշուշտ, դա ձգտման եւ հասնելու համար չի, բայց իրողության հետ նաեւ պետք է հասկանանք ինչ դա դառնում։ Ամեն դեպքում հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը մեծամասնություն չունի, բայց նաեւ մյուսները ունեն ինչ-որ որոշակի ձայներ, որոնք պետք է հետո գա, միավորվի եւ օգնի ուրեմն այս իշխանության փոփոխմանը եւ մեր այդպես ասած այս իրավիճակից մեզ դուրս բերելուն։ Հիմա բոլոր մյուս ուժերը պիտի փորձեն օգնել այս ձևաչափին եւ թույլ չտալ որևիցե քայլ, որը կխանգարի այս ծրագրի իրականացման։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ամեն դեպքում իր այդպես ասած գրպանային ընդդիմություն ունի, փորձում է նրանց ֆինանսավորելով, հովանավորելով փորձել բերել հրապարակ այդ ձայների փոշիացման ուղղությամբ աշխատանք տանել։ Հիմա լիք այդպես մանր-մունր կուսակցություններ, հիմա շատերի անուններից չենք էլ լսել, հիմա միանգամից գալիս են Երևան են գալիս անունները, հիմա մեկ-մեկ չտամ, բայց շատ հստակ է, որ սրանց հիմնական նպատակը ձայներ փոշիացնելը։ Բայց օրինակ հիմա իմ հետաքրքրների սահմաններում միշտ օրինակ կուսակցությունից մեկ օրինակ դոկն է եղել իր այդ խմբով որ ունի, ամեն դեպքում ցավալիորից պետք է ասեմ, որ ինքը կարծում եմ այդ մանր-մունր կուսակցությունների մեջ, որքան էլ որ ցավալի լինի Երևանի ավականու փորձը նկատի առնելով, հավանաբար ձայներ ինչ-որ որոշակի ձայներ շահելու հնարավորություն ունի ամեն դեպքում։ Հիմա բոլորս էլ գիտենք, որ ամեն դեպքում նույն բանը կարող է կրկնվել, ինչ-որ Երևանի ավականու ժամանակ տեղի ունեցավ եւ շատ հստակ կերպով ես կարծում ներդրում է կատարվում Նիկոլի կողմից իր վրա անուշադրության մատնելը, պատկերացնել, որ այս մարդը ոչինչ չունի կամ ոչինչ չի կարող անել, նույն սխալը կլինի, ասենք, որ Երևանի ավականու ընտրությունների ժամանակ կրկնվեց, պատկերացնում ենք կգա, կմտնի, ծայլերը կբերի, կմիացնի, տեսանք մտավ ավականի եւ օգնեց որպեսզի Տիգրան Ավինյանը դառնա ուրեմն քաղաքապետ։ Ես ինչու եմ ասում, որ իշխանությունները օգնում են այս գործընթացին, օրինակի համար, եթե դուք հիշեք, մի քանի տեղակ եք արդեն օրենք անցկացրեցին, որ որևիցե դաշինքի մեջ չի կարող որևիցե անձի անուն լինել եւ այդպեսով փորձեցին կանխել, որ հանկարծ ուժեղ Հայաստանի անվանման մեջ Սամվել Կարապետյանի անունը չլինի, որտեղ ժողովուրդ ամեն դեպքում Սամվել Կարապետյանի անունը լսելով կարող է գնա հիմա դրանց այդ։ Հիմա այդտեղ օրենքը, որ մշակել են, դրա մեջ կուսակցությունների մասին չեն դրել, կեղծանունների մասին չեն դրել, հիմա արդյունքը դարձել է այն, որ հիմա դոկ անունով մի հատ կուսակցություն է մասնակցում ընտրությունների, ուղիղ հիմա երեք էլ հայտարարություն տարածվեց կենտրոնական ընտրական հանձնաժողովին, ինձ համար չափազանց հետաքրքիր էր, որ բոլոր կուսակցությունների անունը լրիվ էին գրել, օրինակ Բարգավաճ Հայաստան չէին գրել ԲՀԿ, գրել են Բարգավաճ Հայաստան կուսակցություն, Հայաստանի Հանրապետական կուսակցություն, բոլոր այդպես
հստակ էին գրել, բայց երբ որ հասել էր օրինակ դոկ կուսակցության անվանը, այդպես ասած իր հապաղված կերպ այդպես դոկ էին գրել եւ այդ անունը ամեն դեպքում ինչ որ ժողովրդի մոտ ցավոք սրտի ովքեր հետևում են իր լայվերին իրան է հիշեցնում հիմա ես ուզում եմ տարբերությունը զգաք որ ինչպես են օգնում իշխանությունները այդպես ասած թակուն կերպով մեկին արգելում են որպես իր անուն օգտագործի բայց մեկի համար առիթ են ստեղծում իրենք որ իր անուն օգտագործելով կարողանա ձայներ հավաքի ամեն դեպքում այդ մարդը հուսով չի մտնի ազգային ժողով եթե մտնի ձայները միացնելու է Նիկոլ Փաշինյանին բայց ամեն դեպքում մեծ չի օգնելու ընդդիմությանը իշխանության փոփոխության գործ կատարելու, բայց տեսնում ենք այս ամբողջ քայլերը Նիկոլի կողմից իրականացվում են։ Ես կարծում եմ պիտի փորձենք աչալուրջ լինել եւ ժողովրդին ամենակարևորը հույսն է շնչել ընտրություններով Նիկոլին հեռացնելու հարցում։ Հիասթափեցնելը ամենավտանգավոր բանն է, որ կարող է տեղի ունենալ, ինչ որ 2021 թվականի մեր պարտության հիմնական եւ գլխավոր թեմաներից մեկն է։ Այդ հիմար թեզը, որ տարածում են, ես ինչ գիտեմ, նախկիներից Օվետ Քոչարյանի կամ մյուսների ներկայությունն էր, որ կանխեց 2021 թվականին ժողովուրդը չմասնակցեց ընտրություններին, ամենասխալ հիմնավորումն է, որ կարելի է ներկայացնել, որտեղ 2021 թվականին լիք ուրիշ մարդիկ էլ կային, որոնց ժողովուրդը կարող էր գնալ ձայն տալ։ Հիմա մեկի հակը ռեյտինգը նկատի առնելով ժողովուրդը չի գնացել ձայն տալ, օրինակ որ ժողովուրդը գուցե լավ էլ չի վերաբերվում, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանին, հիմա բայց իր մասնակցություն ընտրություններում հիմա դա էլ ուրեմն չպետք է մասնակցի, կամ շատերը այդ հակա ռեյտինգի մասնակցության խոսան, կարելի է խոսան։ Ամեն դեպքում ժողովուրդը ունի լայն ընտրության հնարավորություն Քոչարյանին չի սիրում Սամվել Կարապետյանին ծավալ, Սամվել Կարապետյանին չի սիրում Բարգավաճ Հայաստանին ձայնը տա, ամեն դեպքում այդտեղ հնարավորությունները շատ են եւ դա չի հիմնականում պատահել, իսկ ասում եմ ժողովրդին պետք է վստահություն տալ, որ իր ձայնը արժեք ունի, որ այո Նիկոլը կարող է ընտրություն կեղծել, Նիկոլը կարող է թվեր նկարել, բայց դա ինչ որ չափ ու սահման ունի, ինչ որ չափ ու սահմանից ինքը չի կարող ամեն դեպքում ասնել եւ այդ չափ ու սահմանը որոշում է ժողովուրդի իր մասնակցությամբ, որքան ժողովրդի մասնակցությունը մեծ լինի, լայն լինի Նիկոլի ընտրակեղծիքների հնարավորություններն է սկսվում սահմանափակվել, հետաբար պիտի փորձենք հասնել նրան, որ ժողովրդին բացատրենք, որ քվեն արժեք ունի, ձայն արժեք ունի, եթե փորձում այս իրավիճակից դուրս գալ, պիտի գնալ մասնակցի ընտրություններին, կարևոր չի թե ով է ձայն տալիս, կարևորը մասնակցությունն է, որ ինքը պիտի կարողանա արձանագրել այս ընտրություններին։ Եվ վերջին հարց, արժե անդրադառնալ Աննա Հակոբյանի վերադարձին, թե ոչ։ Ինչ ասեմ, դիքսեք, այս ամբողջը շոու էր, բոլորս էլ գիտենք գնալը գալը, այնտեղից որ ոչ ոք չհավատաց իր գնալու, ասեմ իմ այսօր էլ իր գալը չպետք է տարօրինակ լինի, հիմա այն օրվա այդ տեսագրությունը տեսակ ինքը պատահաբար պատկերից ասում է, այդ լայվ չի ամեն դեպքում, բոլորս էլ գիտենք, որ այդ տեսագրությունները ինքը ձայնագրում է, հետո է տեղադրում։ Ինքը ուրեմն տեսել է այդ հետևից անցնելը տեսել է ուրեմն դրանք բոլորը ես շատ հստակ կերպով կասեմ իրենց կազմակերպածն է եղել հիմա ինչ որ ժամանակ պետք է ինքը չլիներ հիմա ինչ նպատակներով գուցե պիտի առանձնացված լինեին ինչ որ գործեր պիտի իրականացնել ֆինանսական բան փողերի գուցե փոխանցում ես մեկով նվիրատվություններ հիմքայինի հիմնադրամի կողմից ընտրությունների մասնակցության հարց բայց հիմա կարծում եմ մի տեսակ Նիկոլը գուցե Աննայի խորհուրդներին կարիք ունի ես փորձում, որտեղ Աննայի բացակայությունը առանձնատներում չլիները կարող է ինքը նկատել է որպես իր այն որ չի կարողանում ռեյտինգը բարձրացնել, ավելի վատ ազդում իր վրա։ Հիմա փորձել է այդ կնոջը հետ վերադարձնել խորհուրդներից օգտվել։ Բոլորս էլ գիտենք ամեն դեպքում Նիկոլի կողքի միշտ էլ այդ Աննան կանգնած է եղել եւ մեր գլխավոր արհավիկներից մեկ պատասխանատուներից մեկը նաեւ հենց Աննան է իր խորհուրդներով իսկ վստահ որ Նիկոլին տալիս է եւ մեծ ազդեցություն ունի եւ կարծում եմ հիմա իր վերադարձը Նիկոլի կողքին լինելը պայմանավորված է նաեւ նրանով որ գուցե ինքը մտածում է հիմա իր վերադարձը ավելի շատ կօգնի այս փուլում օգնի խորհուրդներով կամ ինչպես ասած ծրագրի պլաններով կարող է մշակել իր ռեյտինգը փորձի բերել բարձրացնել բայց ամեն դեպքում տեսնում եք իր պահվածքը բանը ավելի շատ հակակրանք առաջացնում Չեմ կարծում իմ ասպես ասած ինչ որ բանա Նիկոլես տեղի չայելու հիմա գիտեք ամեն ինչ էս մարդկանց մոտ քիչ առաջ էլ ասացի կեղծիկ էր էս էլ էր կեղծիկ եւ ամեն ինչ ընդհանրապես էս մարդկանց մոտ կեղծիկ Շնորհակալ եմ պարոն Մարգարյան որ համաձայնեցիք Ես շնորհակալ խնդրեմ